Ինստումալը դեռ չի հասկանում։ Ուստրած նողները իրան չեն բացադրել, որ տղա ջանգող ու բոզին է 40 օրա։ Երկար չի ձգելու, բացվելու է, չբացվող փոխանցումները։ Ասում եմ, քեզ փող են փոխանցում, ես գժվում եմ, այնքան գժվես կլիրես մորդ պուծը, գոնե գիտես ես ուրիշ կան, ես հիմա խիտ օրմուզի տվի, չշարունակեցի այդ ջանուղուր բանները, որովհետև ասում եմ, ճիշտ ասում Թակուիս, նապսա, նապսա, բայց ասեմ, որ այդ ինչ արձագանքեցի, դա չի, նու այդքան շատ էլ չի, բայց շնորհակալ եմ ուղարկողներին։ Հա բա ինչ ա ժաշտան դրա մամայի պծին, կկուն կանչեց, բա կանչմա, կանչմա կկուն, հետա կլիրս դրա մորպուցը, որ ասմ էր առաջի պլան եմ պծելու, ես իմ ինչ, դրա վրով մի ես մի համարյա լավ թապովեջ, բան եմ նախապադրաստե, ասենք դադապաշպան բանով էլ, իրավաբանով, մեծ